կառավարությունը մի գործունեություն է, որը փորձում է երեխաներին, մեծահասակներին նաև ինչու ոչ պատրաստել կյանքին։ 2007 թվականին սկսեցինք այսպես մասսայաբար բռնել հեռախոսներ, բայց արդեն կարելի ասել, որ վերջին տարիներին հեռախոսն է սկսել մեզ բռնել։ Ժամանակակից մարդիկ արդեն էկրանազգիներ են։ Այն մարդը, որը միաժամանակ մեկ բան է անում, ավելի լավ է սովորում։ Դրա համար մենք դասի ժամանակ, սովորելու ժամանակ պետք է միայն ներգրաված լինենք սովորելու պրոցեսի մեջ։ Դեռևս սովետական դպրոցում չէ, պատուհանները ներկում էին, ներքևի մասը ներկում էին, որպեսզի աշակերտները դուրս չնային։ Մենք մեծերս կորցնում ենք մեր երեխաներին, քանի որ մեր երեխաները գտել են այլ մեծեր։ Դուք կարող եք ուսուցիչներին սովորացնել շատ լավ մեթոդներ, հնարներ, բայց ոչ բոլոր ուսուցիչները հասկանան, թե որը որտեղ եւ որ պահին որ դասարանում պետք է կիրառես։ Կրթության նպատակը սովորող ստեղծելն է։ Ախր այ երեխեք ջան, ո՞նց է լինում, որ չեք հասկանում։ Նույնիսկ մեկ-մեկ կատակով ասում են, այնքան բացատրեցի, նույնիսկ ես հասկացա։ Սա կոչվում է գիտելիքի անեծք, որովհետեւ կրթության մեջ միշտ այդ անհավասարությունը կա։ Միշտ իմացողը սովորեցնում է դեռևս չիմացողին։ Եվ քանի որ ես գիտեմ, հա, ես բարձր եմ այդ հարցում։ Այս մարդը դեռ չգիտի, եւ այդ պատճառով մենք իրարից շատ հեռու ենք։ Ու քանի որ իրարից հեռու ենք, սա անեծք է դառնում, այսինքն մենք իրար լավ չենք հասկանում։ Կրթության ամբողջ խնդիրը այն է, որ հաճախ կրթության հանդեպ մեր հակումները շատ խորն են, ու որպեսի մարդը սիրի սովորել, ինքը պետքա շատ խորանա, բայց այսօրվա աշխարհը մեզ այնքան է զվարճացնում մակերեսային հիմար բաներով, որ երեխան չի էլ հասցնում գլխին գնել, որ իրան ներաշխարը շատ հետաքրքիր կարող է լինել։ Այսօրվա մարդը շատ փակ է դառնում, այսինքն չի կարողանում իրան ներսում եղածը տալ աշխարհին։ Ամենամեծ վտանգը, որ ալգորիթմները բաները բերում են, դա այն է, որ յուրաքանչյուր մարդու մասին հավաքագրվում է անդեմ տվյալ, եւ այդ տվյալը ինչ-որ ալգորիթմներով բանաձևեր են դառնում, որոնք օգտագործվում են մարդկանց վրա ազդելու կամ կառավարելու նպատակով։ Մենք երբեք չպետք է աշակերտին կամ ուսանողին ասենք, դու չգիտես, չես կարողանում, չի ստացվում։ Փորձեք ասել, դեռևս չգիտես։ Կրթությունը դա ինչ-որ երկու խրամատներ են, որի մեկի մեջ ուսուցիչներն են, մյուսի մեջ աշակերտներն են, եւ սրանք տարբեր խրամատներ են, երբեմն նաեւ հակառակորդ։ Բայց կարծում եմ, որ բոլորս էլ գիտենք, որ մանկավարժության մեջ այդ խրամատները անընդունելի են, եւ ուսուցիչն ու աշակերտները նույն բանն են անում, նույն նպատակին են միտված։ Դրա համար խորհուրդ կտամ հաճախ օգտագործել միասին բառը։ Իսկ հիմա փորձիր, հա, սա շատ կարևոր է, որովհետև եթե նայենք ինչ են երեխաները սիրում համակարգչային խաղեր, որտեղ այնտեղ անընդհատ իրանք մարտահրավերներ ունեն։ Փորձեց առաջի լեվելը, հաղթահարեց, չէ, հետո գալիս է, իսկ հիմա փորձիր երկրորդը, իսկ հիմա սա փորձիր, իսկ հիմա սա։ Բարձր սպասելիքներ սահմանել աշակերտների համար։ Վատ բան էին ասել երեխային, բայց մայրը չընդունեց դա, ասաց, ես լավը պիտի ասեմ։ Եվ այդ ձևով կարողացավ հասնել հաջողությամբ։ Եթե երեխային ասում ես, դու կարող ես, ես քեզնից սպասում եմ, դեռևս կարող ես, հա, ինքը ձգտում է։ Եթե ձեր սպասելիքները իրենից դրական են, արդյունքը դրական է։ Երբ որ դու իրան ասում ես, դու բանի պետք չես, դու չես կարող, դու լավը չես, ու ինքը դառնում է շատ ավելի վատը։